շնորհակալություն։ Նախ, պարոն նախարար, շնորհակալ եմ ծավալուն զեկույցի համար, և նաև շնորհակալ եմ ձեր այս քննարկման որակը հնարավորինս բարձր պահելու ձեր ջանքերի համար, չնայած մեր որոշ ընդդիմադիր գործընկերների համար ջանքերին այն իջացնելու կոշիկի, կրունկի, մակարդակի։ Ես ընդհանրապես կուզեի խոսել բովանդակության կամ ավելի ճիշտ դրա անկման կամ բացակայության մասին էս քննարկումների ժամանակ, և մասնավորապես բնականաբար կանադառնամ մեր ընդդիմադիր գործընկերներից կոնկրետ երկուսի ելույթներին։ Ես կարծում եմ, որ մենք չենք դադարի զարմանալ նորանոր ամբարտավանության շեմերի սահմանմամբ, երբ օրինակ նախարարին ըստ էության հարց դիմող պատգամավորը նույնիսկ չի բարեհաճում դիմելու նախարարին ի պաշտոնե կամ անունով, ազգանունով կամ որևէ կերպ, դրա փոխարեն բնականաբար օգտագործելով բոլոր հնարավոր վիրավորական կամ ոչ այնքան հարգալից էպիտետներ, և այդ ամբողջ կոնտեքստում, այդ ամբողջի ֆոնին ագրեսիվորեն պահանջել, որպեսզի հարցը պատասխանվի, և բողոքել, թե ինչի այդ հարցը մնաց անպատասխան։ Ես չգիտեմ մեր գործընկերները այդ պրոցեսը և այս ամբողջ պատկերը կողքից տեսնում են, թե ոչ, հասկանում են, որ կողքից այդ օբյեկտիվ իրականությունը դա է, եթե այո, ապա շատ վատ, եթե ոչ, հավասարապես վատ, և նաև օգտագործել ժողովրդի տեղեկացվածության կլիշեն որպես պատճառ, թե ինչի պետք է քննարկվող կարևորագույն գաղտնի փաստաթղթերի մասին տեղեկատվություն բարձրաձայնվի նախարարի կողմից, ակնկալել դա մի քանի անգամ կրկնելով նույն ակնկալիքը, ես համարում եմ, որ սա ուղղակի անարգանքա այն ժողովրդի նկատմամբ այդ թվում, և հիմնավորապես ում անունից և ում շահերը ըստ էության դուք փորձում եք այստեղ պաշտպանել։ Դեռևս այսքանը, և պարոն նախարար, ես ողջունում եմ ձեր կեցվածքը, բայց ձեր թույլ տվությամբ հաջորդ անգամ ես ձեզ կհորդորեմ ընդհանրապես նման դեպքերում չարձագանքել։